մի շատ հետաքրքիր գունագեղ կեսագրության տեր անձնավորություն է, որ պատկանում է մի անցած գնացած լեգենդար դարձած ժամանակահատվածի։ Պետրոս Պալյանը կինոօպերատոր, որ աշխատել է Իրանում եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, բնակվում է Լոս Անջելեսում եւ իր կենսագրության ամենից ուրեմն հետաքրքրական պահը այն է, որ 7 տարի շարունակ եղել է Պարսից թագավորի շահի անձնական օպերատորը եւ օգտվելով Հայաստանում նրա որպես զբոսաշրջիկ գտնվելու առիթից մենք հրավիրել ենք նրան զրույցի հաճույքով ներկայացնում եմ նրան կարող եք ողջունել ձեր հայրենակիցներին պարոն Պետրոս բարև իմ հայրենակիցներ շատ ուրախ եմ որ այսօր առաջի անգամ ես Երևան եմ եկել եւ առաջի անգամ ապարատի այս կողմն եմ նստել ես միշտ ապարատի հետևն եմ եւ եթե մի քիչ ինձ նervos եք տեսնում լավ չեմ կարող խոսամ իմացեք որ առաջի անգամ որ այս կողմն եմ ապարատի եւ շատ ուրախ եմ որ այստեղ եմ իմ հայրը Երևանա ծնվել եւ եկերա Պարսկաստան մամի հետ ամուսնացել է եւ ես ծնվել եմ եւ հիմա հույս ունեմ որ այս առաջի անգամը չլինի եւ շարունակ նորից կվերադառնամ Երևան այս առաջի անգամ եկել եմ շատ հավաներ եմ եւ շատ լավ ընկերներ եմ ճարել եւ ուրախ եմ որ այսօր ստեղ եմ 4 տարի առաջ շատ պատահականորեն ես ծանոթացա ձեզ հետ հյուրընկալվեցի ձեր բնակարանում Գլենդեյլում պիտի ասեմ որ ինձ շատ զարմացրեց իր անսովորությամբ շատ տարբերվում էր այդ բնակարանը ոչ այդ Լոս Անջելեսում տեսած իմ տներից ամբողջովին դեղին եւ լուսանկարներով պատված որ ձեր կյանքի ուղին էին ցույց տալիս դուք նկարված էիք բազմաթիվ հետաքրքիր հրճակավոր մարդկանց հետ այսինքն դուք շատ հարուստ կյանքով եք ապրել շատ հետաքրքիր հանդիպումներ եք ունեցել ճիշտ է այո ես մոտավորապես 20 հատ պրեզիդենտ Թակուի թակավորի ես նկարել եմ այդ 7 տարի որ թակավորի հետ իմ որտեղ միշտ թակավորը ճամփորդում էր այդ երկիրներ իրանց հրավիրումին դեր որ բայց դրանք գալիսին թակավորը հրավիրում էր դրանք գալիսին մեր երկիրը այդ ամենը ես ուրեմն նկարել եմ Ինչպես եղավ, որ մի հայ երիտասարդի վստահեցին այդ շատ կարևոր պատասխանատու պաշտոնը դառնալ Իրանի շահի անձնական օպերատորը։ Դա բախտի բան էր։ Իմանում եք, ընդ Պարսկաստան պարսիկները մեծ մասամբ հայերին ավելի հավատում, ավելի վստահում են դեր իրանց պարսիկներին։ Եվ մենք ես Fine Arts Administration-ում աշխատում եմ, մենք 5 հատ կամերաման ունենք ընդ Եվ թակավորի intelligent service-ից ուրեմն ուղարկան ընդե մեր հոգի ուզում են որ թակավորի հետ ճամփորդեր այդ ֆիլմեր պատրաստեր նյուզի համար, տելևիզիոնի, սինեմաների համար։ Այդ intelligent service-ը եկա մեր 5 հոգու անունները գրա որ մենակ ես հայ եմ, 4-ը պարսիկին։ Եվ մեր գնացին տեղեկություններ ստանան մեր կյանքից։ Մեր հարևաններից էլ գնացին հարցրեին իմ մասին, անպայման M1-ների մասին։ Եվ այդ ամենից կարծեմ ամենավստահելին ինձին բանարը ճանաչե եւ ինձին դրան որ ես թակավորի հետ ճամփորդեմ եւ ոչ ոք այդքան չէր կարող երկու քայլից թակավորի մոտ կանգնի եւ նկարիչներն են որ ստիլ նկարի նկարում դրան միշտ մեծ չափ կանգնում են ամենը միասին նկարում բայց ես ֆիլմ որ վերցում ես ամեն դպտտում եմ ազատ իմ ամեն երկու քայլից երեք քայլից թակավորի մոտ ընեմ եւ դա ես պարզանք էր իմ որպես հայ այդ պաշտոնն իմ ինձ տվել որպես միլիոններ մեր Պարսկաստանում գուզին որ 100 մետրից թակավորին տեսնեն եւ ես այդ բանն իմ ստացել որ մեկ քայլից թակավորի մոտին հիշում եք ձեր աշխատանքային առաջին օրը ինչպես անցավ առաջին օրը անվախենալի էր հետաքրքիր ես առաջին օրը գնացին գնեցին պալատ մեքենայով եւ ամեն սիրտս խփում առաջի անգամ մի թակավորին մոտից տեսնեմ եւ այդ քարտերը արդեն իրավունքի քարտերը բանը նկարով բան ամեն պատրաստված հասան պալատ քարտերը ցույց տվամ ապարատի բանը սնդուկը բացամ նայան քննան գնացին ներս այդ ժամանակ թակավորը
գյուղացիներին, ուրեմն թակավոր շատ լավ գործեր արե։ Այդ հարուստները, որ 100-ը գյուղ ունին, ուրեմն դրանց աս գյուղային բանին համարին պահում է այդ խեղճերը, մենակ մեկ տոր հաց ունին գործումին եւ այդ հացնին։ Թակավոր եկավ մեծ մաս այդ գյուղերից, այդ գյուղատերերից առավ եւ ձրի այդ գետիններ ամենը բաժանում էր գյուղացիներին, որ իրանք իրանց այդ օրը, որ ես գնացիմ, ուրեմն պալատի բակում այդ թակավոր այդ թուղթերն էր տալի գյուղացիներին։ Եվ Բաքի են կողմնից ես այս կողը եկամ, հիմա այդ օրն էլ ուրեմն ամպ կար, գալիս էր արևի առաջ անցնում էր, շատ ամեն րոպե մութանում էր, լուսանում էր։ Եվ ես էլ նոր սկսել եմ իմ գործը, աշկս այդքան սովոր չէր, որ մութանում ա, ինչ դնեմ, F-stop-ի բանը, լենզը փոխեմ, նոմերները բան։ Ուրեմն լույսի light meter ունենք, որ լույսը չափում ա, եվ ես իմ հետևի կրպանն եմ դրել։ Այդ րոպեին, որ առակ ամպերավ արևի առաջ, ես ձերս առակ տարամ, որ ես լույսի բան չապելու բանը հանեմ, լույսը չապեմ, որ ֆիլմերս մաքուր լինի։ Ձերս, որ առակ տարամ կրպանս, այդ գարդերը, ամեն ատրճանակները հանան և պատրաստ են, եթե ձերս հանած լինեմ կրպանից, ծակցկեր են ինձ։ Բայց ես հենց ես մնացիմ, արձանի նման մնացիմ, ասամ, որ light meter-ը այն կրպանում, ասան շատ կամանց հանի, շատ կամանց հանամ կրպանից, սեկան նայան, հետո ասան մետ բան ենք ձեզի ասում, սրանից հետո թակավորի շուրջ որ լնես, առակ շարժումներ չանես, շատ հանգիստ պիտի, ասան ես սրանից հետո միշտ հանգիստ եմ լնելու և սրանից հետո հանգիստ եմ և ոչ մի բան չպատահավ և այնքան այդ գարդերը ինձ այդ արդեն վստահություն ունին, և այդ ինձ համար շատ շատ կարևոր էր, իմ համար միլիոններ արժեր։ Իսկ լինում էր, որ ասենք շահը կամ թագուհին ձեզ հետ ինչ-որ անձնական բնույթի խոսակցություններ ունենային, հետաքրքրվեին ձեր կյանքով, իրենց մասին ինչ-որ բաներ պատմեին։ Ոչ, երբեք թագավորի հետ չեմ նստել խոսը, բայց թագուհու հետ մենք ամեն տարի թագաժառանգը, որ ծնվեր էր մեր տարեկանից, ես ամեն տարի իր տարեդարձին գնում եմ պալատը և 15 րոպե ֆիլմ ենք պատրաստում թագաժառանգի կյանքից։ Այդ ժամանակները թագուհին գալիս էր շատ բան սիմպլ շորերով, գալիս էր, նստում էր, ընդ մեզ համար ասում էր, ես սանդվիչ եմ բերում, թե եմ բերում, և առաջի անգամ շատ հետաքրքիր, ես վարունգի սանդվիչ եմ կերել, սենց փոքր հացերի վրա բարակ վարունգներ էր դրած, շատ հաճելի։ Եվ այդ ժամանակ թագուհի հետ մենք ավելի հանգիստ ենք, հետո նստում ենք, թագուհին գալիս էր, նստում ենք, թագուհու հետ մեկիշ խոսում ենք, բայց չէ մեր կյանքիս ու բանից, բայց հետո բար թագավորը որ գար, հետո ամենը պիտի նստել չկար, կանգնում ենք, այդ ուրիշ ձևի բան էր, այդ հարցի պատասխանը այդ էր, բայց թագուհին շատ ավելի բան էր, քան թագավորը, ավելի հեշտ ենք թագուհին, մոտկինք թագավորի հետ, թագավորն էր, երգրի թագավորն էր, մենք էլ պիտի բան, պիտի հարգենք էլ։ Ձեր կենսագրությունում եղել է մեկ թագավոր, սակայն մի քանի թագուհի, ճիշտ է։ Այո, դժբախտաբար մեր թագավորի համար, որովհետև երեք թագուհին ենք ունեցել, առաջինը Princess Fozien էր, Մալեք Ֆարուղը Եգիպտոսի թագավորը և Fozien իր քույրն էր։ Ուրեմն այդ ամուսնությունը մեր թագավորի հետ պատվերով ամուսնություն էր, մեր թագավորի հայրը Ռեզաշահ Քյավը, մեծ Ռեզաշան, և Մալեք Ֆարուղը, ուզում են մատ բան կապակցություն երկու երկրի մեջ, Եգիպտոսի և Պարսկաստանի, ուրեմն նրա իր քույրը տալիսա մեր Ռեզաշահի տղին, որ մեր հիմակվա հետո շահ էլ ա, ուրեմն այդ ամուսնությունը պատվերով ամուսնություն էր, և Fozien եկավ, և Fozien ֆրանսերեն ու արաբերեն էր խոսում, և մեր պալատում շատ քիչ մեկը կար, որ ֆրանսերեն, արաբերեն խոսար, ու թագավորը քանի լեզուներ խոսում էր, բայց Fozien, որ եկավ, շատ մենակ էր զգում, շատ հետաքրքիր չէ իր համար կյանքը, հետո որ առաջի երեխան ծնվավ, Princess Shahnaz-ն էր, աղջիկ էր, և բայց միշտ մենք Պարսկաստանում պիտի թագավորը տղա երեխա ունենա, որ թագավորից հետո տղանգը, ուրեմն Fozien տխուր էր, և իրար հետ արդեն չին կարող ապրին բաժանվավ, և
վերադարձավ Եգիպտոս։ Ուրեմն հետո թագավորը Սորայայի հետ ծանոթացավ։ Սորայան մայրը գերմանուհի էր եւ հայրը պարսիկ։ Եվ 18 տարեկան սքանչելի սիրունություն ուներ եւ այդի ծանոթացրան ուրեմն թագավորին եւ թագավորը պրինց Սորայան ռոպեապես սիրահարվան իրար վրա եւ թագավորի ամենամեծ սերը Սորայան էր եւ 7 տարի Սորայան երեխա չեր ունենում։ Եվ 7 տարի թագավոր ամեն աշխարհը պատասխան բժիշկների բանն տեսավ, որ իմանան բուժեն եւ դժբախտաբար չելավ եւ պարսկասանի թագավորը պիտի տղա ունենար։ Եվ ուրեմն թագավորը որոշավ, որ իր երգերը եւ իր ժողովուրդը մեկ կողմնին եւ իր սերը մեկ կողմը։ Պիտի մեկը որոշեր։ Եվ իր բանը ամենամեծ բանը իր ժողովուրդը եւ երգերը որոշավ եւ պիտի Սորայայից բաժանվեր։ Եվ ամենացավալի բանն էր, երբ որ բաժանվավ, ամիսներ պալատը մութի մեջ էր։ Ես հիշում եմ, քշերները գնացել էին այնտեղ, մենակ թագավորի գործի սենյակն էր իր լուսավորը, որ նստեր գո, եւ ամեն պալատը մութի մեջ էր։ Եվ նրանից հետո թագավորի մայրը մեզ թագուին միշտ պարտիներ էր տալի, այսի ոչ, ես մենակ ես իմ մանում, եւ ամեն սիրուն Թերանի աղջիկներին մեծ ընտանիքի հրավիրում էր այդ պարտիում, եւ թագավորին էլ կանչում էր գա, որ այդ աղջիկներից մեկին ընտրի որպես բան։ Արդեն 1-2 տարի անցնում է, թագավորը գնում է Փարիզ, այնտեղ ուսանողներին բերում են, որ պարսիկ ուսանողները Փարիզում գալիս են, բերում են դեսպանատում, որ թագավորը իրանց հետ հանդիպի, խոսա։ Ուրեմն այդ աշակերտների մեջ մի հատ աղջիկ ալնում, որ արխիտեկտ է սովորում։ Եվ այն ժամանակ Եվրոպայում էլ շատ քիչ աղջիկ արխիտեկտ սովորեր։ Եվ թագավորը բան անում, լսում եմ, որ մի հատ աղջիկ կա այդ ուսանողների մեջ, արխիտեկտ է սովորում, իր համար շատ հետաքրքիր ալնում։ Եվ ուսանողներին, որ բերում են դեսպանատուն, այդ աղջիկը, որ Ֆարան է, հիմակվա թագուին, այդ շատ ամաշկոտ էլ աղջիկ ալնում, ուրեմն ամեն աշակերտները գալիս են դեպի թագավոր, բայց այս աղջիկը մենակ ընդ կանգնում է։ Հետո թագավորը ասում է, այդ արխիտեկտուրա, ուրեմն այդ աղջիկան բերում են, այդ առաջի անգամ ծանոթանում է, եւ հետո ամառը, որ այդ աղջիկ գալիս է Թերան ընտանիքի մոտ, ուրեմն թագավորի առաջվա կնգա Ֆոզեի աղջիկա հետ է ծանոթանում, որ նույն տարիքն է։ Եվ այդպես թագավորը ծանոթանում է եւ ամուսնանում է Ֆարայի հետ։ Եվ Ֆարա այն ժամանակ Փարիզում իր ընկերուհիները կատակ են անում հետը, որ դու անպայման դու Էթալուս թագերի սիրելու թագուին ես։ Թագուին ես, ի՞նչ կանես, ասում եմ, ես ամենիդ գրավիրեմ գակ մե արձակուրդ Պարսկաստան։ Եվ այդ թագուի ալնում եւ ամենին հրավիրում է ճիշտիս բան։ Եվ այդ շատ լավ սիրելի թագուի էր, շատ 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 լավ, ամեն կողմից լավ էր, եւ առաջի երեխան էլ տղայի ալնում, երկրորդը աղջիկ, երրորդը տղա, չորրորդը աղջիկ, եւ 4 հատ երեխա ունենում, եւ շատ շատ լավ ընտանիք կազմում թագավորի հետ, եւ թագավորը քիչ-քիչ սկսում է սիրի հետ կնգամ, որովհետեւ երբ որ ամուսնացերին այնքան սեր չկար, բայց ուզում էր մի հատ լավ աղջիկ լներ, որ ամուսնանա, երեխա ուներ եւ այդ Ֆարահն էր։ Դուք նրա հետ գիտեմ շատ տեղեր եք ճամփորդել, այդ թվում խորհրդային միություն։ Այո։ Մի քիչ պատմեք, հետաքրքիր կլինի։ Այո, ես արձակուրդ իմ արել, որ գնայում Ամերիկա, մեր ոֆիսից եկան, ասան, որ պիտի արձակուրդը հետազգես, եւ թագավոր թագուին գնում են Ռուսաստան։ Ուրեմն այդ ժամանակ 65-ին էր, ջուլայ 65-ին Խրուշչովը նոր փոխվեր էր, եւ Միկոյանը, միչ Միկոյանին, երբ որ մեկը փոխվեր, Միկոյանին դնում են գործի վրա, եւ Բրեժինովը Կասեկին գին, որ երգիր կառավարում են, մինչև մյուս պրեզիդենտը բան ընտրվել։ Այդ ժամանակ էր մեզի, եւ ես մտածամ, ինչպես ամենա հետաքրքիր բանն է, այդ ժամանակ կոմունիստի ժամանակ Ռուսաստան տեսնեմ, եւ ես շատ ուրախությունով ասամ, թագավորի թագուհի հետ եկանք, ուրեմն Ռուսաստան։ Եվ շատ հետաքրքիր, ես Ռուսաստանում մի հատ պրինցի նման իմ ապրում կոմունիստի ժամանակ, յանի ամեն էրպորտում մի հատ լիմոզին մեքենա իմ ու իմ ասիստանի համար էր, որ նստում ենք
Եվ այդ ճանապարհը գալիս էինք ժողովրդին էլ դրերին ճանապարհի վրա թագավորի մեքենան անցնում էր ծաղիկներով բանով շատ լավ Թակուհին թագավորը Քրեմլինում ապրում Եվ թակուհուս հարցրան որ դու բալեի սիրում թե օպերա ասա որ ես բալեի եմ սիրում հիմա ուրեմն բալեի խումբ արձակուրդ են գնացել որ Պլիսսկայան չեմ ճիշտ եմ Մայա Պլիսեցկայան այո այդ ժամանակ ամենաառաջին պարուհին էր աշխարհի ուրեմն դրանց արձակուրդից հետ բերան եւ այդ գիշերը Քրեմլինում Սուան Լեյքը Կարապի լիճը Կարապի բան մա մեզ համար ցուցադրան եւ սկանչելի էր եւ ես առաջի գիշեր Մոսկվայում այդ բանը տեսան եւ հետո էլ թակավոր թակուին գնացին բեմի հետեւը իրան Պլիսսկայան ծաղկեփուն շտվավ թակուհուն եւ ես էլ գնացիմ նկարվամ եւ այդ գիշերը մեզ փարթի էր Քրեմլինում շատ հետարքիր այդ մեզ սեղանին դրել առաջ խավիարով ու ռուսական ստալիշնայ վոդկա այն նոր դուս է եկել ես առաջի անգամ այդ գիշերը դա խմամ հետո ուրեմն գինիեր ուրիշ կերակուրի այդ շամպայներ եւ վերջում սուրջին բերում հայկական կոնյակով եւ այդ գիշերը հյուրերի շատ հետարքի հյուրերին որ մեկը Գագարիններ եւ մեակ հյուրերից էր որ լավ անգլերեն լավ խոսում էր եւ ես ուրախությունով գնացին եւ իր այդ զրուցամ խոսացին շատ հետարքի ձևով եւ շատ սկանչելի գիշեր էր իմ առաջի գիշերը Մոսկվայում իսկ Միկոյանի հետ խոսելու առիթ եղավ Միկոյանի չեմ խոսացել բայց կողին կա իմ մոտ կանգներ եւ Բոյ ինձից էլ ավելի կարճ էր, այդի հիշում եմ լավ։ Այսպիսի մի հարց, գիտենք, որ շահը ժամանակին այցելել է խորհրդային Հայաստան, դուք նրա հետ չեք եղել։ Ուրեմն պրոգրամը կար, քանի օր պիտի Ռուսաստան մնանք եւ գանք Հայաստան, բայց Ռուսաստան այնքան շատ բան, ամեն Ռուսաստանը մեզի ճամփորդան մինչեւ Սիբերի գնացինք, ամեն քաղաքները եւ իմ սիրած քաղաքը ճիշտից Սեն Պետերսբուրգն էր, որ այն ժամանակ Լենինգրադին ասում, եւ հետարքիր էր Սեն Պետերսբուրգ, ժողովուրդն էլ շատ տարբերին ուրիշ տեղերի Ռուսաստանի, կարծես այս արիստոկրատիկ արյունը դրանց մեջ կար։ Եվ այնտեղ ամենահետարքիր բանը, որ տեսամ, բանի կոնսերտն էր Սրապա Գայանեի բարը, ուրեմն մոդեռն բալեին սարքե։ Եվ այդի այդ քշեր ես բանում Պետերսբուրգ տեսամ շատ սկանչելի էր եւ ամեն Ռուսաստան շատ հետարքիր ամեն տեղ մանեկան եւ արդեն այդ ժամը որ պիտի գանք Հայաստան այդի լրվավ էլ արդեն ժամանակ չկար եւ դժբախտաբար ես մինչեւ Հայաստանի դուր եկամ եւ Հայաստան չտեսամ եւ վերադարձանք Պարսկաստան շատ հետարքիր կյանք եմ ունեցել շատ գույնավոր colorful են ասում անգլերեն որովհետեւ ճամփորդություններ շատ եմ արել այդ ցենց այդ թակավոր թակուիներից պրեզիդենտներից նկարեր ամեն ժամանակ միշտ պատմություններ այդ է շատ հետաքրքիր պատմություն Անգլիայի թակուհու ժեներալ Դուգոլից ունեմ Ամերիկայի պրեզիդենտներից ունեմ որ երկուսին ես նկարեր եմ պրեզիդենտ Այզենհաուերը որ եկել Պարսկաստան եւ շատ հետաքրքիր էր մի հատ փողոցում որ այդ տրալիմոզինը պիտի անցներ բերերին փողոցի մեջտեղը եւ շուրջեր ամենը պարսկական գալին գցե եւ սրա լիմոզինը վրայից ասում էր Այզենհաուեր նաեւ կարծա որ ամեն Թեհրանի փողոցներում ուրեմն խիաբան ամենտեղ պարսկական կարպետ է ես մտածա ասավ ես ինչ հարուստ երկիր է որ փողոցները ամեն կարպետ են գցում այդ դรามը ես որոշան որ մատ գիրք գրեմ եւ գիրքի սանունն էլ դրերեմ Աշատ Դշա Շատը անգլերեն երկու հատ միտք ունի։ Մեկը ատրճանակով գրակելն է, մեկը նկարելն է։ Ուրեմն առաջի րոպեին Վարկյանի մեկը գիրքի կազմը նայում Աշատ Դշա միշտ մտածում եմ, որ ես ով եմ, որ շահին գրակեր է։ Ես առաջի դիզայնը նա գիրքի կազմի համար արել եմ։ Ես հետևն է իմ մասին մեկ բան գրել եմ հիմա, բայց դիզայնը փոխել եմ հատ ուրիշ դիզայն համար։ Ուրեմն դեղին ալնելու, հետևի մասը սև ալնելու։ Այդ իմ նկար ապարատով կա եւ իմ կենսագրությունն է որ ինչպես հայ middle class ընտանիքում ծնվել եմ ինչ փրիներ եմ տարել աշխարհի ֆեստիվալներում եւ ես իմ ամերիկա օսկար են տալի ամեն լավ բանի համար մենք էլ Պարսկաստան այդ օսկարը ունենք լավ cinematographer director դերասան
Եվ ես Օսկարն էլ ես ստացել եմ Պարսկաստանի ամենալավ սինեմատոգրաֆերի համար։ Այդ իմ գիրքի համար եւ գիրքս մոտավորապես 95% վերջա եւ մինչեւ 5-6 ամիս կարծում եմ որ գա մարքեթի մեջ իմ գիրքը։ Սիրով կսպասենք ձեր գիրքին։ Իդեպ մեր հերոստադիտողներին ցանկանում եմ ասել, որ պարոն Պետրոսը շատ տարբերվում է Գլենդեյլի մյուս հայ բնակիչներից, ոչ միայն իր տան հարդարանքով, իր հետաքրքիր անցյալով, այլև նա այն քչաթիվ Կալիֆոռնիայի բնակիչներից է, ովքեր չունեն սեփական փոխադրամիջոց, մեքենա, նա նախընտրում է քայլել, այդ իսկ պատճառով միշտ մնացել է առույգ։ Խնդրեմ այդ մասին էլ որոշ բաներ պատմեք, պարոն Պետրոս։ Նյու Յորք, որ ապրում եք, 15 միլիոն ցերեկ ժողովուրդ կա, շերը 7 միլիոն։ Այդ ամենը գալիս են այդում են։ Ուրեմն, եւ ես սիրում եմ մի ժողովրդի մեջ ընեմ, ինձ էներգի եմ ստանում, բայց մարդիկ կան գալիս են այդ ժողովրդի մեջ կխենթանան։ Մե ամիսը չեն կարող դիմանան, փախտում են, բայց ես այդ սիրում եմ։ Հետո ես սիրում ազատ մանանեմ։ Ֆրիլենսեն ասում Ամերիկա։ Ուրեմ, մատ ֆիլմի հետ կոնտրատիմ կապում գարում աշխատում եմ, մինչև մյուս։ Այդ ժամանակ Հոլիվուդից շատ ծանր բաներ կին, ինձ հրավիրում են գալիս իմ ֆիլմ վերցում եմ, նորից վերադառնում եմ։ Հետո իմ աշկերտ մի հիվանդություն ստացամ, ասում են այդ կարող է ժառանգություն ա եւ այդի չեն կարող բուժեն հիմա։ Ապարատի հետ չեմ կարող նստեմ, չեմ կարող կարդամ դժբախտաբար, բայց հիմա գիրքս որ գրում եմ, ռեկորդերի մեջ ռեկորդ եմ անում, տալիս եմ իմ կո-ռայթեր ունեմ, ոքի ինձ այդ աշխատում ա, նա ամերիկացի գրող ա եւ այնի իմ բաները գրում ա, ինքն էլ մի բան ավելացնում ա, պակարացնում ա, իրար հետ ենք աշխատում, որտեւ այն բաները, որ ճիշտից ես սիրտս ուզում եմ գրեմ, այդքան ես անգլերեն չի բանանում որ գրեմ, ուրեմն այդ ամերիկացի գրողը, որ ունեմ միասին աշխատում ենք, այդ պակասությունները էդի լսնում ա եւ գիրքս գրում։ Դրա համար ես մեքենա չեմ կարող քշեմ։ Եվ առաջի օրը, որ այդ բանը լավ աշկես դոկտորը ասավ չի բուժվի, շատ անհանգիստ եմ եկամ տուն, լացամ էլ, բայց առաջի օրը։ Երկրորդ օրը ես որպես շատ պոզիտիվ քարակտեր ունեմ, երկրորդ օրը ասամ որ մեկիչ ավի, երրորդ օրը ամեն ինչ վերջացավ, ասում եմ Աստված ուզացել է այսպես, ես շատ լավ եմ հիմա, սենց այլ էլ մեքենա չեմ քշի, որ այնտեղ մեքենա քշելն են մեկիչ սրանից, ամեկիչ ավելի լավ Հայաստանից, բայց այնտեղ էլ բան ա, այդ խնդիրները կա, ներվոս են լինում մեքենա քշելուց, այդ բանը ինձից հանգստացամ, էլ մեքենա չեմ քշում եւ որպես սովոր իմ Նյու Յորք միշտ ման եմ գալի, ընդել քայլում եմ եւ կարծում եմ մենակ ես մի հոգին եմ, որ Գլենդել քայլում եմ, ամեն մեքենաներով գնում եմ գործի, գնում եմ բան, ես հաճույք եմ ստանում, քայլում եմ եւ այդ համ առողջություն ա մարդու համար, համ չեմ հաճույք այլ։ Իսկ ինքներդ քանի ֆիլմ եք նկարահանել որպես ռեժիսոր եւ քանիսը որպես օպերատոր։ Ես մոտ հիմա կարծում եմ 50 ֆիլմ նկարել եմ ուրիշների համար, բայց մի հատ ֆիլմ ինքս համ ռեժիսոր, համ պրոդյուսեր, համ նկարեր եմ, որ այդ ֆիլմը Նյու Յորք եմ սարքել եւ իմ երկու սիրած քաղաքների մեջ։ Էսֆահանը Պարսկաստան իմ սիրած քաղաքն ա, Նյու Յորքն էլ աշխարհում։ Հետո այդ ֆիլմը ուրեմն սարքել եմ ան Էսֆահանի ի Նյու Յորք, նաթ Էսֆահանցի Նյու Յորքում։ Եվ այդ երկու քաղաքներում այդ ինքը ֆիլմս ամեն իմոքն ա, իմ պրոդյուսերամ եւ արամ եւ սենարիոն էլ նա հայտնի երկու հատ ամենալավ կոմեդի դերասաններին բերամ Նյու Յորք եւ դրանց հետ աշխատամ եւ ֆիլմս էլ շատ հաջող էլա, Պարսկաստան շատ լավ աշխատավ եւ ես ի պարսկական բանն էլ որ ստացամ Օսկարը, ասում ենք էդ էլ ամենալավ սինեմատոգրաֆի համար նկարելու համար օպերատորի բան ստացամ, այս ֆիլմից է։ Դիրեկտ շատ քիչ եմ արել, բայց մնացած ամենը նկարեր են։ Գլորիա Սվանսենը, որ Հոլիվուդի աստվածն ա էլ, այդ անխոս ֆիլմերից էդի Թակուին ա էլ մինչև վերջեր, եւ իր վերջի ֆիլմը ես եմ նկարել Նյու Յորքում եւ նրանից հետո մահացավ եւ ճիշտ բարձենում եմ, որտեւ այդ կինը ամեն մարդու հետ չէր աշխատի եւ որտեւ կամերայից գաղափար ուներ, լույսերից, դիրեկտորից, ամեն ինչից գաղափար ուներ։ Եվ դիրեկտորը, պրոդյուսերը, որ գործում, վախենում են ես կնգանից։ Եվ շատ ուրախ եմ, որ այդ բանը, այդ ձև Հոլիվուդի Թակուին նկարել եմ։
Դե ինչ պարոն Պետրոս, մաղթում եմ, որ ձեր գիրքը շուտ լույս տեսնի, մենք էլ ստանանք, կարդանք, մաղթում եմ, որ դուք ավելի հաճախ գաք Հայաստան, բերեք ձեր ֆիլմերը, որ մեր հանդիսատեսներին անծանոթ են մնացել, կազմակերպենք ցուցադրություններ, մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ իմ զրուցակիցն էր իրանահայ, ամերիկահայ կինոօպերատոր, ռեժիսոր, այժմ արդեն նաև գրող և նկարիչ Պետրոս Պալյանը, որի հետ կրկին հանդիպելու առիթներ հուսով եմ կլինեն։